Առաջարկում եմ ծանոթանալ որ Վալերաուսի գլխավոր թեմաներին սա էպիկենտրոնի հիմնական թողարկումն է բարի երիտոն։ Երևանն ու Մոսկվան թափ են հաղորդում դաշնակցային հարաբերություններին։ Միրզոյանն ու Լավրովը որոշել են վերսկսել երկկողմ աշխատանքը։ Պապիկյանն ու Շոյգուն էլ խորացնում են պաշտպանական գործակցությունը։ Արգելափակված միջանցքը պետք է բացվի։ Ֆրանսիայի արտգործնախարարն ու Միացյալ Նահանգների պետքարտուղարը քննարկել են Արցախի ճգնաժամը։ Հայ փրկարարները Սիրիայի ու Թուրքիայի փլատակներում ողջ մնացածների են որոնում։ Մանրամասներ աղետի գոտուց։ Իրան, Հայաստան, այս երկու փրկարար ճգնաժամերու միասնապար աշխատում են։ Սիրիայի դեմ պատժամիջոցները ժամանակավոր չեղարկվում են։ Միացյալ Նահանգներն ասել է, թե ովքեր չեն ազատվում սահմանափակումներից։ Էրդողանի վարկանիշն ընկնում է, երկրաշարժի ստուժածները դժգոհ են իշխանության վերաբերմունքից։ Այստեղ ոչ ոք չկա, մենք բոլորս դատապարտված ենք։ Փաստաբաններն ահազանգում են, ոստիկանության բաժնում ծեծել են անչափահասներին ու նրանց պաշտպաններին։ Միջանցքում այդ ոստիկաններով հարցակեր ծեծել են։ Արտաժույթով վարկն արգելող նախագծի հեղինակը հետաքրքիր օրինաչափություն է բացահայտել։ Պատգամավորները նախապատվություն են տալիս դրամին։ Լավ, բավուր է, այդքան լավ բան է դոլարի վարկը, ինչի՞ եք դուք դրամային վերցրել, հարգելի ընկերներ։ Եվ այսպես Երևանն ու Մոսկվան թափ են հաղորդում դաշնակցային հարաբերություններին։ Միրզոյանն ու Լավրովը որոշել են վերսկսել երկկողմ աշխատանքը, Պապիկյանն ու Շոյգուն էլ խորացնում են պաշտպանական գործակցությունը։ Հայաստանի արտգործնախարարը ռուս գործընկերոջ հետ հեռախոսազրույցում նորից շեշտել է Գորիս Ստեփանակերտ ճանապարհի շուտափույթ ապաշրջափակման անհրաժեշտությունը։ Տարածաշրջանի անվտանգությունն ու կայունությունը Միրզոյանը հեռախոսով քննարկել է նաև Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահի հետ։ Արարատ Միրզոյանը զանգել է Սերգեյ Լավրովին։ Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարները քննարկել են երկկողմ օրակարգի արդիական հարցերն ու հայտնել Երևան-Մոսկվա դաշնակցային հարաբերություններն ամրապնդելու փոխադարձ մտադրությունը։ Օրակարգում էին նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման խնդիրները։ Ռուսական կողմը կարևորել է երկկողմ համաձայնագրերի կատարման աշխատանքների արագ վերսկսումը, ներառյալ տրանսպորտային և տնտեսական բոլոր ուղիների ապաշրջափակումը, սահմանի զատումն ու գծումը, խաղաղության պայմանագրի պարամետրերի համաձայնեցումը, նաև հասարակական գործիչների, փորձագետների և խորհրդարանականների երկխոսության խթանումը։ Զուգահեռ Հայաստանի ղեկավարության հետ բանակցություններն է շարունակել Լավրովի հատուկ ներկայացուցիչ ՀՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովաևը։ Նրան Արարատ Միրզոյանն ասել է, որ Բաքվի սադրանքները Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ նկարտումներն ու ռազմատենչ հռետորաբանությունը խանգարում են տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատմանը։ Հայաստանի ներկայացուցիչը ՀՀԿ մշտական խորհրդի նիստում հայտարարել է, որ իրականությունը չեն համապատասխանում Ադրբեջանի պնդումները, թե Գորիս Ստեփանակերտ ճանապարհով ազատ տեղաշարժն ապահովվում է։ Արմեն Պապիկյանը ՀՀԿ անդամ պետություններին կոչ արել ավելացնել Ադրբեջանի վրա ճնշումն ու շեշտել է, որ հրամայական է տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու և նոր ագրեսիան կանխարգելելու նպատակով Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը։ Նույն նիստում ՀՀԿ-ում Ֆրանսիայի ներկայացուցիչն ասել է, որ Փարիզը Եվրամիության հետ համատեղ կշարունակի իր ներդրումն ունենալ Հայաստան-Ադրբեջան երկխոսության զարգացման ջանքերում։ Ֆրանսիան կոչ է արել Ադրբեջանին վերականգնել արգելափակված միջանցքով տեղաշարժվելու ազատությունը։ Ֆրանսիայի արտգործնախարարն էլ հայ-ադրբեջանական հարաբերություններն ու Լեռնային Ղարաբաղի իրավիճակը քննարկել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ։ Կատրին Կոլոննան և Էնթոնի Բլինքենն ընդգծել են Հայաստան-Արցախ կյանքի ճանապարհի անհապաղ ապաշրջափակման անհրաժեշտությունը և նշել, որ բլոկադայի պատճառով Լեռնային Ղարաբաղի բնակչության համար ստեղծված մարդասիրական ծանր հետևանքներն անընդունելի են։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։ Հեռախոսազրույց են ունեցել նաև Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարները, Սուրեն Պապիկյանը Սերգեյ Շոյգուն քննարկել են տարածաշրջանի անվտանգությունն ու պաշտպանական գործակցությունը։ Մոսկվան ողջունում է Երևան-Թբիլիսի-Բաքու երկկողմ երկխոսությունը, եթե այն նպաստում է Անդրկովկասում հակասությունների կարգավորմանը, սակայն արտգործնախարարության ներկայացուց չի ասելով, վիճակն այլ է, եթե այդ նախաձեռնության հետևում տեսանել են Վաշինգտոնի և Բրյուսելի հետքերը։ Արևմուտքը ըստ Մոսկվայի ձգտում է խաթարել Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի ղեկավարների երկկողմ պայմանավորվածությունները։ Մարիա Զախարովան արձագանքել է նաև Հայաստանի վարչապետի հայտարարությանը, որ Եվրամիության դիտորդները հրավիրվել են Հայաստան պարզելու, արդյոք հայ-ռուսական համատեղ ագրեսիա է պատրաստվում դեմ Ադրբեջանի։ Подобные заявления – это попытка оправдать затягивание ЕСовцев в регион, то вряд ли
эту попытку можно считать удачной. Եթե նման հայտարարություններով փորձ է արվում արդարացնել Եվրամիության տարածաշրջան ներքաշելը, ապա այդ փորձը դժվար թե հաջողված համարվի։ Ռուս խաղապահներն ապահովում են կայունությունը Լեռնային Ղարաբաղում եւ մեր սահմանապահներն աշխատում են Հայաստանի տարածքում, այդ թվում հայ-ադրբեջանական սահմանին։ Մենք երբեք չենք լսել այս առնչության Բաքվի մտավախությունների մասին։ Միևնույն ժամանակ ցանոթ ենք Եվրամիության դիտորդական առաքելության վերաբերյալ Ադրբեջանի քննադատական վերաբերմունքին։ Ակնհայտ է, որ Բրյուսելը նպատակ ունի փոխել անվտանգության համակարգը, որը ձևավորվել է տարածաշրջանում, եւ դրա հիմնակարը ռուս զինվորականների եւ սահմանապահների ներկայությունն է, նաեւ Հայաստանի անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Ուզում ենք հավատալ, որ Երևանում սա հասկանում եւ հաշվի են առնում։ Արցախում էլեկտրասնուցման ծանրաբեռնվածությունը թեթևացնելու համար բնակչությունը օրական 6 ժամ հոսանք չի ունենա։ Յուրաքանչյուր անջատումը կտևի 1 ժամ։ Նոր ժամանակացույցը հնարավորություն կտա խուսափել կացարանների երկար ժամանակով առանց ջեռուցման մնալուց։ Հաշվի առնելով մթերքների սղությունն ու բնակչության հավասարաչափ աշխելու անհրաժեշտությունը, Արցախում կտրոնով ապրանքների ցանկը ընդլայնել են։ Փետրվարի 21-ից պետական պահուստից տրամադրվող 5 անուն բարենային ապրանքներին կավելանան նաև Միրգը, Բանջարեղենն ու Ձուն։ Շրջափակված Արցախը Գագիկ Ծառուկյանի դիտակետում է բլոկադայի ժամանակ ծնված երեխաները Ծառուկյան ընտանիքի անունից կստանան խորհրդանշական ոսկե խաչեր, իսկ ընտանիքները աջակցություն։ Խաչերի օրնության արարողությունը կատարել է Կոտայքի թեմի առաջնորդ Առաքել արքեպիսկոպոս Քարամյանը։ Ծավալուն աջակցություն կկազմակերպվի նաև արցախցի հազարավոր այլ ընտանիքների համար։ Մանկան ճիչը ցրում է Արցախի շուրջ հավաքված մշուշը։ Շրջափակված հանրապետությունում ընտանիքներ են կազմավորվում, հարսանիքներ լինում ու երեխաներ լույս աշխարհ գալիս։ Երեխայի ծնունդն ամենաուժեղ զենքն է հաղթահարելու դժվարությունները, ամենավառ ապացույցը, որ Արցախը լինելու է հայկական, լինելու է խաղաղ ու զարգացող երկիր։ Արցախին հույս ու լավատեսություններ շնչող յուրահատուկ անակնկալ է սպասվում Հայաստանից։ Բլոկադայի ժամանակ ծնված բոլոր 215 երեխաները Ծառուկյան ընտանիքի անունից խորհրդանշական ոսկե խաչեր կստանան, եւ ոչ միայն, մինչեւ այդ օրհնության արարողությունն է։ Արցախը միայնակ չէ, Արցախցին միայնակ չէ։ Գագիկ Ծառուկյանը միշտ է պատրաստ աջակցել, իսկ ուժերը կրկնապատկում է պատերազմի, փակ սահմանների ու շրջափակման պայմաններում։ Անգնահատելի է պարոն Գագիկ Ծառուկյանի ներդրումը Արածը Արցախի ու Արցախցու համար։ Պարոն Ծառուկյան, դուք միշտ եղել եք կարիկավորի ու նեղյալի կողքին։ Այս օրերին միշտ եղել եք Արցախցու կողքին, եւ այսօր մեզ այս գեղեցիկ եկեղեցու խնգաբուր կամարների ներքո հավաքել է մի շատ կարևոր առաքելություն, որ ձեր մտքով անցել է՝ տիրոջ սերը, օրնությունը, օգնականությունը լինի Ծառուկյան ընտանիքի վրա եւ ձեր բոլորի ընտանիքների աժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված օրհնեց։ Երեխայի ծնունդը պետք է միայն ու միայն ուրախություն բերի։ Գագիկ Ծառուկյանն իր ընտանիքի ուրախությունը, թորնիկի ծնունդը այս կերպ միավորում է արցախցի հայրենակիցների ուրախության հետ։ Այս միտքը իմ մոտ առաջացավ մոտորերս իմ ընտանիքում թորնիկ է ծնվել, եւ այդ տեսնելով այդ ուրախությունը, որ իմ ցանկությունն էր, այդ ուրախությունը միավորենք արցախցիների ուրախության հետ, որտեղ ցանկացած ծնուն, ցանկացած երեխայի լույս աշխարհ գալը դա հույս է, լույս է, հաջողություն է, հաղթանակ է, այլ ոչ թե հոգս, որ արցախցիները նույնպես գան, որ բոլորը հետևում են եւ իրենց կողքին են։
Ես միշտ Արցախի կողքի եղել եմ կամ աջակցում օգնում եմ, միշտ կապի մեջ եմ իշխանության հետ, նախագահի հետ, հարակարությունն հետ, ինչ որ խնդիր հարցնում է, իմ աջակցությունն ու օգնությունը միշտ դա կատարում է։ Աստված թող պապան լինի մեր երեխաներին Արցախի եւ Հայաստանի։ Օրհնված խաչերից բացի Արցախ կհասնի նաև 10 մեքենա սնունդ եւ 1 մեքենա դեղորայք։ Եվ մինչև բարձ ճանապարհը հաղթահարելը, եթե այդ ընթացքում նորից երեխաներ լույս աշխարհ գան, նրանց ընտանիքները նույնպես կընդգրկվեն աջակցության այս ծրագրում։ Արդեն 2 ամիս ինչ Արցախը շրջապակման մեջ է, բայց արցախցիները 120 000 արցախցի մի բրոնզ դարած օր ու գիշեր պայքարում են իրենց Եթե հայրենիքում բնակվելու իրավունք ստանալու համար նրանք հաշվի չեն առնում ոչ մութը, ցուրտը, գազ չկա, հոսանք չկա, հաց չկա, իրոք դա հպարտություն է եւ հերոսություն է, որի լուր ամբողջ աշխարհի, որ աշխարհը տեսնի մարդիկ, այո, այսօր 21-րդ դարում պայքարում են իմ ընտանիքի կողմից։ Ես որոշեցի, որ այդ բոլոր ծնվածներին ոսկյա խաչեր նվիրել, որ սա որպես հիշողություն, որպես պատմություն եւ պահապան լինի, Աստծո ձեռ իրենց գլխին լինի։ Եւ ես հիմա դիմել եմ Հաղապահ զորքերի համալսարան կազմին, Կարմիր խաչի միջազգային ներկայացանը, որ այդ խաչերը փոխանցեն։ Շրջափակման մեջ գտնվող Արցախն իսկական հերոսության, իսկական արժանապատվության օրինակ է ամբողջ աշխարհի համար։ Սա պարտավորեցնող է փակ միջանցքից այս կողմ ապրող բոլոր հայրենասերների համար։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Գագիկ Ծառուկյանի այս նախաձեռնությունից հետո Տիկին Ռոզա Ծառուկյանը բազմաթիվ զանգեր է ստացել ու շնորհակալական խոսքեր լսել։ Նա հայտարարությամբ կիսվել է իր ապրումներով։ Ես ապրել ու մեծացել եմ խորհրդային միությունում, ու մենք շատ լավ գիտենք հայրենական մեծ պատերազմի ժամանակ Լենինգրադի բլոկադայի մասին։ Գուցե ավելի երիտասարդ ծերունդը լավ չգիտի մանրամասները, բայց դա մեծագույն աղետ էր, մեծագույն ողբերգություն։ Նույնիսկ այդ պայմաններում կազմվել են ընտանիքներ, ծնվել են երեխաներ։ Թիվը լավ չեմ հիշում, բայց խոսքը հազարների մասին էր։ Հիմա 21-րդ դարում մեր փոքր Արցախն է շրջափակման մեջ ու ամբողջ աշխարհի առաջ հերոսական պայքար է։ Արցախում այսօր ծնվող ամեն երեխա Աստծո պարգև է, Աստծո ուղերձը մեզ ու աշխարհին։ Գագիկիս նվիրած խաչերը թող պահապան լինեն երեխաներին այս դժվար պայմաններում ու ողջ կյանքում։ Վստահ եմ, որ այդպես էլ լինելու է։ Անկեղծ սրտով նվիրած խաչը միշտ հաջողություն է բերում։ Շրջափակման մեջ ծնված 215 հրաշք, 215 հույս։ Իմ կոչը Արցախի ու Հայաստանի բոլոր ընտանիքներին, ունեցեք շատ երեխաներ, մենք կհաղթենք այդպես։ Աստված պահապան բոլորին։ Շրջափակված Արցախը օգտության ձեռք է պարզել նաև Սիրիային, կառավարությունը այդ նպատակով դրամահավաք է արել։ Իսկ հայփրկարարները այս ընթացքում Սիրիայում եւ Թուրքիայում կյանքեր են փրկում։ Փլատակներից ողջ մնացածների հայտնաբերելու հնարավորություն գրեթե չկա, բայց հրաշքներ երբեմն լինում են։ Հայաստանից Սիրիա մեկնած 29 հոգանոց փրկարարական խումբը շարունակում է որոնողական աշխատանքը։ Չնայած սաստիկ ցրտին փորձում են կյանքեր փրկել, ոչ միշտ է հաջողվում։ Փլատակներից դուրս են բերել զոհված սիրիացիների աճյուններ։ Գիշերը ժամը 11-ին վեր աշխատանքներում մեջ էին, մինչև արավոտյան ժամերում, ինչեւ իմանանք դուրս բերած են շահար շրջանի փլատակներու դագեն 5 թիակներ։ Արապական շրջանի անշուշտ հայապնակ շրջան չէ, արապական թաղամաս է։ Այս բրգարաճոկատները, որ զարազան երկիները եկած են, փոխհատարձ համագործակցության բան է։ Հաստատված է մինչև մեր մոտ Իրան, Հայաստան, այս երկու բրգարաճոկատներու միասնապար աշխատելու։ Իրանի բրգարաճոկատները ծանր տեխնիկայի արդյոք իրար հետ համագործակցին, մենք մեր ունեցած տեխնիկայով իրենց օգտագործել ենք։ Հայաստանի ուղարկած մարդասիրական երկրորդ օթանավն է հասել Հալեպի օթանավակայան բեռնված առաջին անհրաժեշտության ապրանքներով։ Հայկական օգնությունը բաժանվել է բնակիչներին ըստ առաջնահերթության։ Ահա որ այս ցանր վիճակի մեջ նախքին քրտանի ամբարգոներեն հետ այս եղած ժանտագությունները ցարտ այս վարյանին կորձի մեջ են։ Բավարար չէ, հաստատ բավարար չէ, բայց ինչ որտեղ յոլա գերբանք, այսպես ասենք, միտի չէ ամեն մատին կար երգիրներու աղետներուն է դի ինչ կատարված է, բայց արդեն լուրջ ոչ անտագություններ կան։
Averici երկրաշարժից զոհված ազգությամբ հայ մայրու որդուն փետրվարի 9-ին են հուղարկավորել։ Վիրավոր հայերից 4-ը վիրահատվել է 6 անձունի մարմնական թեթև վնասվածքներ։ Վիրավորների թվում նաև 2 քույրեր են։ Նրանք հիմա հոսպիտալում են։ Մինչև փլատակներից դուրս են բերվում անշնչացած մարմինները, Սիրիայում ընդերքը շարունակում է ցնցվել։ Մարդիկ գիշերում են ավտոմեքենաներում, դպրոցական ավտոբուսներում տուն չեն վերադառնում։ Օրեստորե գավերնան վնասված փնագարաններու շենքերու ճիվերը գարտն շենքեր փուլ գուկան մարտիկ քիշերեցին նաև ծուրս աբաստարաններու մեջ այժմ ներգայս գարիկ ունին թեղորայքի սննտեղենի առաջին օկնության անհրաժեշտ ասենք սարքերու Սիրիայում չկա գազ ու լույս էլեկտրականությունը մի քանի ժամ է միացվում։ Հայ համայնքի ու տեղացիների համար բնակվելու ժամանակավոր պայմաններ են ապահովում հայկական կառույցները։ Գործում է այդպիսի 6 կենտրոն, որտեղ հանգրվանում են ուժացները։ Մեր ունեցած դեղերով առաջին երկրորդ օրը միջին հաշվով 2500 հայորդի եւ ավելի այս 6 դեղերու մեջ արդեն դեղավորված են։ Այդտեղ իրենց կմատակարարվի սննդամթերք, դակ ըմբելիներ թե եւ այլն եւ համապատասխան եթե գարիկա ովը դեսագի ուրիշ օշանտագության այդ ակտը դրամատիկ Ավելի երկրաշարժի հետևանքով Սիրիայի Յակոբիա գյուղի Սուրբ Աննա հայկական եկեղեցին է վնասվել Սիրիայի հայրենակիցներին օգնության ձեռք են մեկնում նաև Արցախահայերը։ Չնայած 2 ամիս շարունակվող շրջափակմանը Արցախի կառավարությունը գործակցելով հայ օգնության միության մասնաճյուղի հետ որոշել է միանալ համահայկական օժանդակության աշխատանքներին, կազմակերպելով դրամահավաք։ Թուրքիայում հաղորդվում է 9 հայի զոհվելու մասին Տիգրանակերտի 51-ամյա Զիլան Տիգրիսին ամուսնու հետ մահացած են դուրս բերել տան փլատակներից նրանց մի քանի օր է որոնում էին նախնական տվյալով երկրաշարժի հետևանքով Թուրքիայում անհետ կորած հայեր չկան սակայն մեր որոշ հայրենակիցներ դեռ փլատակներում են նրանց թիվը մեծ չէ մոտ 1 տասնյակ Պորոնոգապրկարարական աշխատանքներն ավելի ինտենսիվ շարունակվում են այն հատվածներում, որտեղից ձայն է լսվում։ Հայ փրկարարները Թուրքիայում փլատակներից ողջ առողջ դուրս են բերել մանկահասակ երեխայի։ Էսթեր Մեսրոպյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Թուրքիայի նախագահը այցելել է Արևելյան Ադիյաման։ Սա երկրաշարժից տուժած թուրքական 10 նահանգներից մեկն է ու Էրդողանի 7-րդ կանգառը աղետի գոտում։ Նախագահ աստեղության աղետը օգտագործում է սեփական PR-ի համար։ Միջդեռ քաղաքացիների շրջանում իշխանության անգործության վերաբերյալ դժգոհությունն աճում է։ Կարեն թուրքերը երկրաշարժի հետևանքները վերացնելու աշխատանքը տապալելու համար մեղադրում են Էրդողանին։ Մարդիկ այլևս չեն կարողանում լռել ցնցումներից հրաշքով փրկվել են, բայց կարող են մահանալ սովից ու ցրտից։ Թուրքիայում զոհերի թիվը անցնում է 19,000-ը կամ ավելի քան 75,000 վիրավոր, մոտ 70,000 մարդ էլ փլատակներում է։ Թուրքիայում եւ Սիրիայում ավերիչ երկրաշարժի առաջին իսկ ժամերից ամբողջ աշխարհն էր համախմբել դուժասներին փրկելու առաքելության շուրջ։ Թուրքիային օգնության ձեռք էին մեկնել նույնիսկ ոչ բարեկամ երկրները՝ Հայաստանը, Իսրայելն ու Իրանը, գրում է ռուսական մեդիան։ Բնական աղետի հետևանքով երկրում իշխանություն ժողովուրդ հակասություններ են։ Նախագահի եւ խորհրդարանի ընտրությունների նախաշեմին Էրդողանը սուր քննադատության ալիքի տակ է։ Իշխանությանը մեղադրում են փրկարական աշխատանքները տապալելու եւ անգործության համար։ Այստեղ ենք արդեն մի քանի օր, մենք ամեն ինչ կորցրել ենք, հիասթափված ենք։ Տեսնում եք ինչ վիճակում ենք։ Իշխանությունն ասում է, որ մեր կողքին է, բայց ուր է պետությունը, որտեղ է պետությունն այս օրերին։ Խնդրում ենք մեզ թույլ տալ փրկել մարդկանց մեր ուժերով։ Եթե պետությունը չի գալու, չի օգնելու, Աստծո սիրուն թույլ տվեք, մենք անենք դա։ Այստեղ ոչ ոք չկա, մենք բոլորս դատապարտված ենք։ Այստեղ այսպես է կարգը, քանի որ մենք ապրում ենք Թուրքիայում։ Սա այն չէ, ինչ մենք սպասում էինք պետությունից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն նահանգում է Թուրքիան ու Սիրիան կարող են առերեսվել երկրորդ աղետի հետ։ Սառնամանիքները նոր սպառնալիք են բաց երկնքի տակ մնացած 100 հազարավոր դուժասների եւ անօթևանների համար։ Ջրի, սննդի, դեղորայքի, էլեկտրաէներգիայի, վառելիքի ու կապի միջոցների պակասը կամ լիովին բացակայությունը խորացնում են Թուրքիայի իշխանության հանդեպ ժողովրդի անվստահությունն ու մեծացնում բողոքի ալիքը։ Այսքան ժամանակ ես ու դուստրս մնացել ենք բաց երկնքի տակ։ Այս օրերը սարսափելի էին մեզ համար։ Միայն այսօր ենք ստացել օգնությունը։ Մենք մեր ուժերով ենք վրան կառուցել։ Հագուստն էլ հայթայթել ենք այս ու այն փողոցներից։
Դրսում են մնացել ոչ միայն երկրաշարժից տուժած քաղաքացիները, այլև մահացածների մարմինները։ Ամեն ինչ կորցրած բնակիչներն այժմ էլ զբաղված են հարազատների մարմինները որոնելու և հողին հանձնելու գործով։ Թուրքիայի նախագահը համերգրացիներին միասնության և համերաշխության կոչ է անում, սակայն ժողովուրդն առավել հստակ քայլեր է ակնկալում։ Ընդդիմությունը հավաստիացնում է, որ Էրդողանը քաղաքական կարիերան փորձում է կառուցել փլատակների վրա, տալով սուտ խոստումներ։ Թուրքիայի նախագահը հավանաբար հիշում է 1999 թվականին Թուրքիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժը, որի ժամանակ երկրում առավել արդյունավետ կառավարում ապահովելու խոստումները 2002 թվականին կատապուլտի էֆեկտով ապահովեցին նրա կուսակցության հաղթանակը։ Վելուցաբանները կանխատեսում են, որ եթե Էրդողանը կարողանա վերահսկել քննադատությունը, ավելի կուժեղացնի դիրքերը, իսկ եթե ձախողի, ինքն էլ կտապալվի։ Քանի դեռ Էրդողանը փորձում է քաղաքական դիվիդենդներ շահել, փլատակներում մնացածներին ողջ գտնելու հնարավորությունը նվազում է ժամ առ ժամ։ Փրկարական աշխատանքներին ներգրավված է 100 000 մարդ։ Թուրքիայում և Սիրիայում երկրաշարժի զոհերի թիվը հաշվում է տասնյակ հազարներով, տուժածներին ու անօթևաներին 100 000-ներով։ Միջազգային հանրությունը շարունակում է ֆինանսական աջակցությունը։ Համաշխարհային բանկը տրամադրել է մոտ 2 միլիարդ դոլար։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Փաստաբաններն ահազանգում են, ոստիկանության բաժնում ծեծել են անչափահասներին ու նրանց պաշտպաններին։ Միջանցքում այդ ոստիկաններով հարցակեր ծեծել են։ Արտաժույթով վարկն արգելող նախագծի հեղինակը հետաքրքիր օրինաչափություն է բացահայտել։ Պատգամավորները նախապատվություն են տալիս դրամին։ Լավ, բա որ այդքան լավ բան է դոլարը այդ վարկը, ինչի՞ եք դուք դրամային վերցրել, հարգելի ընկերներ։ Դատա իրավական համակարգը փորձագետները քարոշչական հնարքներով բեմականացում են որակել։ Հասարակությունը պետք է փորձի առողջանալ։ Իշխանությունը նոր նախագիծ է ներկայացրել, ըստ որի արգելվում է արտարժույթով բնակարանային հիփոթեկը։ Սա նշանակում է, որ բնակարան գնող քաղաքացին կկարողանա վարկ ձևակերպել միայն ազգային արժույթով։ Տարադրամով հիփոթեկ կստանան այլ արժույթով եկամուտ ունեցողները։ Դոլարային վարկի հնարավորություն կունենան նաև բիզնեսմենները։ Դրամով եկամուտ ունեցողներին արտարժույթով հիփոթեկային վարկ չի տրամադրվի։ Նպատակը դոլարիզացիայի կրճատումն է, սպառողների շահերի պաշտպանությունը։ Պրակտիկայում հանդիպում են դեպքեր, երբ որ մարդը գնում է, որպեսզի դրամով վարկ վերցնի, ասում ենք, ես դրամով վարկ չենք տա, կտանք դոլարով վարկ, որով բայց այն մյուս պարագայում իրեն դրամով էլ կտային։ Ուղղակի կներեք, այսինքն ստացվում է, որ մարդու վզին փաթաթում են արտարժույթով վարկ, երբ որ ինքը ունի այնուամենայնիվ միայն դրամային պարտավորություն։ Փոփոխությունը արտարժույթով արդեն իսկ վարկ վերցրած քաղաքացիների վրա չի անդրադառնա։ Այսուհանդերձ կա մտավախություն, որ փոփոխության արդյունքում տոկոսադրույքները կբարձրանան։ Այս օրենքը ընդունելուց հետո պարոն Պապոյան մի տարվա ընթացքում 3%-ով կավելանա դրամային հիփոթեկային վարկերը։ Դե կապրենք կտեսնենք։ Որ չի ավելանա, ընդհակառակը ես նշեցի քիչնի։ Կենտրոնական բանկի փոխնախագահի խոսքով արտարժույթային վարկերի դեֆոլտի 1000-ից ավելի դեպք է գրանցվել։ Դա փոքր ժամկետանց վարկեր չեն, որ քաղաքացին ուղղակի կմարի, մի քանի տարվա ընթացքում խնդիրը կլուծվի, դա այնքան հսկայական գումար է մարդու կենսագրության վրա ազդող, ճակատագրի վրա ազդող խնդիր է։ Տունը կորցնում է ու վերջ։ Ընդդիմադիրները նախագծի վերաբերյալ վերապահումներ ունեն։ Որ ասում եք, պաշտպանում ենք շահառուների շահերը, այդ ընդամենը սիրուն փաթեթավորում է։ Իսկ դոլարիզացիայի մակարդակը լուծելու համար հենա դե տենց հա, բերեք, սահմանափակեք ավանդները արտարժույթով։ Մենք ունենք մեծ լիկվիդայնություն համակարգում, եւ այդ ազատ դոլարը պետությունը գնելու է, ավելի էժան գնա, որտեղ այդ լիկվիդայնությունը պետք է ինչ-որ միտա շուկա լցվի, որպեսզի կարողանա արտաքին պարտք սպասարկի։ Նախագծի հեղինակն ուսումնասիրել է ընդդիմադիր և իշխանական պատգամավորների վարկերը ու նկատել, բոլորը դրամով են։ Լավ, բա որ այդքան լավ բան է դոլարը այդ վարկը, ինչի՞ եք դուք դրամային վերցրել, հարգելի ընկերներ։ Դոլարով վարկը չի վերանա, դրա շահառուն բիզնեսի ներկայացուցիչներն են։ Կենտրոնական բանկի փոխնախագահը հույս է հայտնել, որ առաջիկայում տոկոսադրույքները չեն աճի։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Փաստաբաններն ահազանգում են ոստիկանական բաժանմունքում իրենց ծեծելու մասին։ Պնդում են, որ գնացել էին իրենց պաշտպանյալների հետ զրուցելու ու առերեսպանը մասնակցելու համար, սակայն ենթարկվել են ծաղրի ու բռնության։
Փաստաբանների ասելով, նախքանակ իրավապահները ծեծել են ձերբակալված անչափահասներին. Ոստիկանությունը միջադեպի համար փաստաբաններին է մեղադրում. Բռնություն, ծեծ, հայհոյանք։ Ոստիկանության Էրեբունու բաժնի աշխատակիցները ծեծել են բերման ենթարկված անչափահասների երկու փաստաբաններին։ Ըստ նրանց գործընկերների, միջադեպը եղել է առերես հարցաքննության ժամանակ, երբ փաստաբանները մասնագիտական գործունեություն էին իրականացնում։ Հոգեբանական ճնշումն այն փորձ է գործադրել փաստաբանների նկատմամբ, փաստաբանին ծառայել են այդ առերես հարցաքննության ժամանակ, հետո էլ պրովոկացիայի արդյունքում դուրս են հանել եւ փաստաբանի միջանցքում այդ ոստիկաններով հարցակրել ծեծել։ Ծեծել, հայել, մյուս փաստաբանը դուրս է եկել այդ ձայների վրա, նրան էլ են սկսել ծեծել, հայել։ Էմանուել Ալանյանը, ով մի քանի վարքան անցած դուրս եկել միջանցք, բորդորելով հանգստանալ բոլորին, բոլորին նաեւ Էմանուել Ալանյանի ձեռքերը եւ հարվածներ են հասցրել։ Եվ երբ որ ձերքերը ողորմած վիճակում ա եղել, հատկապես այդ առավես հարցակնության մասնակցած օպերլի ազուրը, ինչպես նաև ոստիկանությունների բունու բաժնի օպերտեցով ուրեմն տեղակալ են, նույնպես հայհոյել են Էմանուել Ալանյանին։ Այս երևույթները մեր համար անընդունելի են։ Որոշ պաշտոնատար անձինք, որոնք որ նաև աշխատում են ոստիկանության համակարգում, մոռանում են, որ փաստաբանը ունի բացառիկ առաքելություն, այդ առաքելությունը երաշխավորված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ։ Իրականացնել ենք ամեն ինչ մեր գործընկերների խախտված իրավունքները պաշտպանելու համար։ Փաստաբաններն ասում են, որ իրենցից առաջ ոստիկանները ծեծել ու խոշտանգել էին նաև անչափահասներին, ավելին նրանց մի քանի ժամ թույլ չեն տվել տեսակցել ծնողներին։ Անչափահաս վկան ծուցմունքները տվել, ինչպես են իրենց նախորդ օրը վիրտուժի կիրառմամբ վերմալ ենթարկել ոստիկանության Էրեբունու բաժին, ինչպես նաև Էրեբունու բաժնում, ինչպես են խոշտանգել նրանց։ Օպեր գլիազորի մոտ, որ առերեսվում էր տվել անչափահաս վկայի հետ, ըստ էության լարվածություն ա կուտակվել։ Լարվածությունը հասել է գագաթնակետին, երբ պաշտպաններն անչափահասին ծեծելու մասին հարցեր են ուղել Օպերլի Ազորին։ Ոստիկանները փաստաբանների պալատի նախագահին ասել են, որ պաշտպանը վիրավորել է իրենց գործընկերոջը, որից հետո էլ սկսվել է միջադեպը։ Նույնիսկ եթե ցանկացած իրավիճակում, եթե ընդունենք իրենց ասած, ընդունենք այո, փաստաբանը վիրավորական խոսքի ասել ոստիկանին, ինչ է նշանակում փողոցային հասկացողություններով փաստաբաններին ծեծել։ Դեպքի արդիվ փաստաբանները հաղորդում են ներկայացրել, պահանջում են միջադեպին ներգրաված բոլոր ոստիկանների լիազորությունները կասեցնել, պնդում են, որ քաղաքացուն պաշտպանելու գնացած փաստաբանն ինքն է մնացել անպաշտպան։ Ոստիկանները ևս հաղորդում են ներկայացրել իրենց հայհոյելու, բացահայտ արհամարական վերաբերմունքի և բռնություն գործադրելու հիմքով։ Մենք հաղորդումներ ենք ստացել ինչպես փաստաբաններից, այնպես էլ ոստիկաններից իրենց նկատմամբ բռնությունների վերաբերյալ, և դրանց հիման վրա քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունը նախաձեռնել է քրեական վարույթ, փաստաբանները դժոխ են ճանաչվել, դատապաշտական փորձաքննությունը նշանակվել, քննության նոր սկսված քննության ընթացքում բոլոր անհրաժեշտ միջոցառումները կձեռնարկվեն դեպքի անգամանքները համակողմանի պարզելու նպատակով։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը դատապարտել ու անթույլատրելի է համարել բռնության ցանկացած դրսևորում և քննարկման ընթացակարգ է սկսել։ Գրություններ կուղարկվեն գլխավոր դատախազություն ու ներքին գործերի նախարարություն, դեպքի հանգամանքները մանրամաս են և բազմակողմանի քննության առարկա դարձնելու պահանջով։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Դատաիրավական համակարգի աշխատանքը փորձագետները քարոշական հնարքներով բեմականացում են որակում, կարծում են, ոլորտը կառավարվում է քաղաքական հրահանգներով, վիճակը շտկելու համար ակնկալում են հասարակության առողջացում։ Դատաիրավական համակարգն այսօր անկախ չէ, փաստաբաններն ու իրավապաշտպաններն ահազանգում են, ոլորտում առաջնորդվում են քաղաքական հրահանգներով։ Իրավապահ մարմինները ոչ թե պարզապես քաղաքական ուժի կամակատարն են դարձել, այլ դարձել են իշխոր քաղաքական ուժի քարոշչական բլոկի կամակատարը։ Համակարգը ղեկավարում է մի անձ, բոլորը ճանաչում են այդ անձին՝ Նիկոլ Փաշինյան։ Մասնագետների պնդմամբ համակարգի ծառաբեռնվածությունից տուժում են առաջին հերթին շարքային քաղաքացիները։ Շատ դեպքերում քրեական գործերը ձգձգվում են տարիներով, ինչի հետևանքով օրինակ քաղաքացին սահմանահատել չի կարողանում։ Հասարակ գործերով քննչական մարմինները օրինակի համար չեն զբաղվում, ժամանակ չունեն, ծառաբեռնված են, բայց օրինակի համար մի ինչ-որ քաղաքական աստառ ունեցող, քաղաքական ենթատեքստ ունեցող դրվագով դեպքով մի ամբողջ քննչական ստորաբաժանումը բոլոր գործերը մոռանում է, առանց այդ էլ մոռացած, ու երկու ամիս լծվում է այդ գործի քննությանը ամբողջական ամբողջ ներուժով ու ամբողջ ծավալներով։
Անդիմադիր պատգամավորներին անձեռնմխելիությունից զրկելու գործընթացը քաղաքական հետապնդման ցայտուն դրսևորում են համարում մասնագետները։ Անձեռնմխելիությունից զրկելու առաջին քայլը կատարվեց Գալիք Սարուկյանի նկատմամբ, պատնախադեպ էր, եւ դահլիճում ներկայացնվողները ըստերության հասկանում են, որ դա իրավական process չէ, բայց գնացին քաղաքական պատվերը կատարելու ճանապարհով։ Հիշեք այդ նիստը, եւ բոլորը իրենց պարտքը համարեցին ոցաշունչ ելույթներ ունենալ, հետո կոնք վերկեցին բնականաբար դրան, այսպես ներկայացում էր պետք, բեմադրվեց այդ ներկայացումը, եւ իհարկե ինձ մոտ օրինակ ցանկություն կառաջանար այն ժամանակվա գլխավոր դատախազին հարցնել, որ իրեն ինչպես է զգում այդ ամբողջ բեմականացումից հետո եւ այլն։ Սերյան Օղանյանի եւ Արմեն Չարչյանի առնչվող միջնորդությունների ներկայացումն ըստ իրավապաշտպանի բեմադրություն էր խարոշչության բաղադրիչներով։ Երբ որ դու նայում ես ոչ միայն որպես հասարակ քաղաքացի, այլ ես որպես իրավաբան, հասկանում ես, որ մարդիկ անձեռնմխելիությունից զրկելու են պատգամավորի, նույն պատգամավորները, ովքեր առհասարակ չեն հասկանում, անկեղծ ասած, ինչ ասել է նախ անձեռնմխելիություն, ընդհանրապես ինչի համար են բերել այս քրեական գործերը։ Մեկ օրվա կամ մեկ տարվա պայքար չէ սա, իրավիճակը շտկելու համար պետք են նաև նոր ուժեր։ Հիմա պետք է ձևավորվեն համենայն դեպս թե քաղաքական գործիչներ, թե նոր իրավապաշտպաններ, թե այսինքն հասարակությունը պետք է փորձի առողջանալ։ Եվ այս ճահճից պետք է փորձենք դուրս գալ։ Նորից գա գործելու ժամանակը մարդիկ պետք է տեսնեն վճռականություն։ Հասարակությանը հնարավորինս պարզ պետք է ներկայացնել իրական խնդիրներն ու մարտահրավերները, հնարավոր հետևանքները, մատնանշելով նաև լուծման ուղիներ։ Ըստ իրավաբանների այս դեպքում միայն հանրության բոլոր շերտերը կարզագանքեն և դուրս կգան պայքարի։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Հիմա սպորտ. Դինամո մարզահամալիրում վաղը կկայանան Հայաստանի երիտասարդների առաջնության եզրափակիչները, իսկ այսօր հայտնի են դարձել եզրափակիչի մասնակիցները։ Մրցավայրում է եղել նաև իմ գործընկերը Արամ, ինչ տպավորություն է ստացել մենամարտերից։ Կարեն, երիտասարդ բռնցքամարտիկները բավականին լավ տպավորություն են թողել, նրանք և ֆիզիկապես, և տեխնիկապես բավականին լավ էին պատրաստված։ Հայաստանի առաջնությունում աղջիկների պայքարում քարքվի մեդալների 4 իսկ տղամարդկանց մրցակցությունում 13 հավաքածու։ Ուժեղագույններն ընդգրկվելու են Հայաստանի հավաքականում և ապրիլին մասնակցելու են Երևանում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Դինամո մարզահամալիրում կրկին թեժ պայքար է սպասվում, որոշվելու են Հայաստանի երիտասարդների չեմպիոնները։ Կիսաեզրափակիչ մենամարտներում հայտնի են դարձել քաշային կարգերի այն երկու ուժեղագույները, որոնք կպայքարեն ոսկե մեդալների համար։ Մրցակցությունը թեժ էր, հատկապես 67 կիլոգրամ քաշային կարգում։ Եզրափակիչի ուղեգրի համար մրցեցին Շիրակից Արշակ Բաբլումյանը և Համլետ Պատուրյանի անվան մարզադպրոցի սան Մարատ Միքայելյանը։ Համար մրցակցությունում հաղթեց Բաբլումյանը։ Ես անցած մրցմանը պարտվել էի նույն մարզիկին միավորներով, իսկ հիմա քրտնաջան պարամունքների շնորհիվ ես այս Հայաստանի առաջնությունում հաղթեցի նույն մրցակցին և անցա եզրափակիչ փուլ։ Նույն քաշային կարգում հաջորդիվ ռինգ դուրս եկավ հաղթողի հարազատ եղբայրը՝ Յուրա Բաբլումյանը։ Մանիկ Աբելյանի հետ մենամարտում Շիրակի մարզը ներկայացնող մարզիկն անհամեմատ ուժեղ էր ու հաղթեց մրցավարների միաձայն որոշմամբ։ Ես ավելի լավ եմ պատրաստվել մենամարտին, բաբշե Հայաստանի առաջնությանը։ Փորձեցի երկու ռաունդը հաղթել, իսկ երրորդ ռաունդը նրան հետ խաղ անել, այսպես ասած։ Այս տարի Եվրոպայի առաջնությունը Հայաստանում է լինելու, դառնամ Եվրոպայի չեմպիոն, էլ Եվրոպան լինելու է Հայաստան, ուզում եմ դառնամ Եվրոպայի չեմպիոն։ Այսպիսով 67 կիլոգրամ քաշային կարգում երկու հարազատ եղբայրների դիմակայություն է սպասում։ Մենամարտից առաջ պայքարի մասին չեն խոսում, ամեն ինչ հայտնի կդառնա հենց եզրափակիչի ժամանակ։ Հավաքականի մարզիչն էլ վստահեցնում է, թե եզրափակիչներ են լինելու բոլոր քաշային կարգերում։ Կիսա եզրափակիչները շատ լավ մենամարտեր էր, շատ ինտենսիվ աշխատանքի մեջ, բավականին տեխնիկական հնարքների իրագործմամբ լավ կիսա եզրափակիչը սպասում ենք, նաև եզրափակիչին որոշ քաշեր կար, որ ես մտահոգություն ունեի, այսօր ոնց որ թե իմ մոտ դրական էմոցիոնալ բան կա, որ այդ քաշային կատեգորիաներ լավ կլինի։ Երիտասարդական հավաքականին այս տարի լուրջ մարտահրավեր է սպասվում Երևանում կայանալիք Եվրոպայի առաջնությունում։ Մարզիչը նշում է, թիմում լավ մարզիկներ կան, բայց նրանց դեռ պետք է ընտելացնել եվրոպական ռինգին։ Մենք ժամանակ չունենք, եթե չեմպիոնատը լիներ մի քիչ ամառը կամ ավելի աշտան կողմը, մենք լավ տղաներ ենք, սրան կարելի էր ավելի լավ պատրաստել, որտեղ հիմա մենք երկու հավաք ունենք, մի միջազգային մրցաշար շատ քիչ է,
Մինչև Եվրոպայի առաջնությունը ուսումնամարզական հավաքներից ու միջազգային մրցաշարերից բացի, նախատեսվում են նաև սպարինգ մենամարտեր Վրաստանի հավաքականի բռնցքամարտիկների հետ։ Արամ Մանուկյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Սպորտից այսքանը, Կարեն։ Արամ, եւ եղանակ։ Փետրվարի 11-ից 15-ը տեղումները կդադարեն ջերմաստիճանը, ամսի 12-ի գիշերը կնվազի եւս 4 նիշ։ Այդ օրերին տեղումներ չեն լինի նաև մայրաքաղաքում։ Այս պահին Կապանում, Գորիսում, Ջերմուկում, Նոյեմբերյանում ու Իջևանում ջուն է գալիս։ Փակ են դեպի Ամբեր Տամբրոց եւ Քարիլի Շտանոխ ավտոճանապարհները, Ստեփանավանի ոլորանները եւ Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհը դժվարանցանելի են։ Լարսը բաց է։ Այսքան լուրերի ամփոփիչ թողարկումը երեկվան հիմնացկեսինը, բաց չթողնենք։